Yoğurt can. Esor. Alev odore. Dekemberi 14/2/2023. Egeleyi mazeres kadrelu. Zodemir. Ustek uvişeneli. Ya uvişeneli. Of gerne et harsi et. Et harsi şurca. Bana vece. Estarva. Havardin menat. Tamene ev şapat. Serege kahak. Mazere sergar. Hakim vakti mazeres kadrelu karik karpays. Sonra abar spasen gör kam steg mazeres kadremeli. Arevot ore, arevot. Çor. Uriş devir çurt. Oran. Deaksin maskava. Seni tak korele. Steğel arevot yeğanak. Velyus. Տարին էլ դիա մոդենա գիր ավարդին։ Մեծապատիվ մուրացկաններ։ Մենք բոլորս էլ հասկացանք դե ու մասին է այդ մեծապատիվ մուրացկանները սելը։ Ժամանակին Հակոբ Պարոնյանը դասա է պոեզի բաններ հավել ձեր վագոներ։ Մի առավոզիկներ են հավել ձեր։ Ժամանակին Հակոբ Պարոնյանը գրել է մեծապատիվ մուրացկանները, մինչև այսօր այդ գլուխ գործոցը շատ ակտուալ է։ 2023 թվին էլ թվականն էլ գլորվա արդեն։ Չենք կարող ասել, որ մեզի համար բարեհաջող տարի է։ Ելնելով Արցախի կարգավիճակից, ինչ-որ ժամանակին Մովսեսը ժողովրդին Եգիպտոսից հանեց տարավ հրեաներին, 2023 թվականը հայերի համար այդպես մի ադամ ելք էր, Արցախը հայերի ես չեմ ասել, հայերի համար, որովհետև հայ մարդը որտեղ ուզե եղնի, Լոս Անջելոս, Արցախ, Նոր Զելանդիա, ես ինչ գիտեմ, Աֆրիկա, ամենը հետաքրքիրն է որ ընդամենը դիք կատարվել է, կարելի է ասել մի ամիս, մի երկու ամիս առաջ, բայց դանի հեշ բանը չի եղել էլի, մարդիկ իրանց առօրյա գործերով, դա էս ինչ է, եղնի մի օրը, ու երկինքից տեսնի, թե էս աշխարհը ինչի էսպես ծուռ։ Իսկ ավերս թե ինչի ես աշխարհը սպես ծուր։ Ու մենք հաստատ թշնամուս նեղենալու չունինք, որտև ինքը մեր թշնամին է, մեզ իմար անծանոտ գործողությունն ես չի են է, որս ես վա, ոնց պատահեց։ Մենք մեզնից պետք է նեղենանք, որովհետև ես ամբողջ Եժբախտությունն որ ես ազգի կլխին կուկա, ես ունիմ ներքին համոզմունք, որ ներքին թուրքերի գործն է, ու կապ չունի ես որ այդ թուրքերը ինչ պաշտոն կզբաղեցնեն, դաժե ուդեղ կաբրին, շատ կասկածելի որ իրանք հայեր են, որտեղ
ես կասեի ոչ էլ ներքինների ու ներգաների ու նախտյունների հարց է այդտեղ, որովհետև ամեն հեշտական իշխանավոր հասնելով իր բաղձալի երազանքին, աթորին հնարավորություններին ներածի չափով, ես կասեի դաժե հնարավորություններից ավելի երել է ամեն ինչ, որպեսզի Հայաստանը յոլքեն քաղաքը, որպեսզի Հայաստանը ծնգի բերե, ու մտածելով որ դե դիգզնից կախված չէ, թե ես ինչ ենեմ, աշխարհի հզորներն են, էս են, տարիներ շարունակ պատմությունը կկարդան, կսեն ինչ եղավ, որ եղավ, էս ինչ բանը, էս Սևերի պայմանագիրը, Թութլ բանի, Ղարսի պայմանագիրը, Մոսկվայի պայմանագիրը, ոնց եղավ, որ դավաճանեցին, էսպես, էնպես, էսպես եղավ, ոնց եղավ, շատ հանգիստ. Այսօր մարդիկ մեղադրենքը ինչ որ X մարդկանց, այս մարդն է մեղավոր, բայց ես գտնիմ գործիք ընտանը մեր մարդում մեղավորություն չէ, դիք շարունակական շատ պատրաստված գործողությունների շարան է, վերջը հասցնենք է ժողովրդին ինչ որ կրիտիկ մի ակդամ վիճակի ու քցենք մեկին վերը, ու կապ չունի դի գերնի թակավորը, թե գեներալը, թե ես ինչ գիտեմ, շտաբի պետը, թե հասարակությունը, թե սպան, ուսյո, ոնց կարող է պատահի մի ամբողջ ազգի դժբախտության մեջ մի հոգի մեղավոր եղնի կամ ցենք հինգ հոգի, ու ամեն մարդ իմ կարծիքով իրա մեղավորության բաժինը վրի փնտրե, ես ամենքի մեջ, ամեն ինչի մեջ, սկսած այն էլեկտրիկից, որ ախպեր հոսանքը փողանձի դուրս հիսանք գիսվինք, սկսած են հարգայինից, որ գուկակսի ախպեր փողը սկան, ժողովրդին կեղեկենգը, կայիշնիկներից, դպրոցի տասադուներից, որոնք որ սեն փողը տվեք կնադական տնենք, երջացրած չինովնիկներով, պաշտոնավորներով, զինվորականներով, բոլորը, բոլորը, ըզնից սկսած, որ ես եմ ինչ մեղավորություն ունիմ, դե ես եմ մեղավորություն ունիմ, չի կրնա չունենամ էլի, հեչ որ հեչ ինչի եմ թողե երգիրը կնացե, բայց ես կոնե ժամանակար ժամանակ վերադառնամ, կսպեսած ժամանակավոր եմ կնացել, դեմիցե շատ մարդիկ, որոնք որ նայենքը կսեմ մենք ինչ մեղք ունինք երգիրը, երգիր չէ որ թողե կնացել ենք, հա ժողովուրդ ջան, մենք բոլորս էլ մեր մեղքի բաժին ունենք, ես իմ նզնից սկսեմ էլի, որպեսի հեշմարտը չվիրավորեմ, որովհետև թույլ կգտնվանք, ցանկություն չեղավ, ադե բան չկա, ամեն ինչ կեղնի առանց մեզի, թող մեր երեխեն տեսերը սորվի, թող բանակ չերտա, նո ես իմ միլիոնատ հարցեր, ու դրա համար այսօր եկել եմ պահում, ու մենք մատնացույց կենենք, որ Մատոսն է մեղավոր, Կիկոսն է մեղավոր, դու չդեմ ինչ, Արցախի ժողովուրդը քսե հայերն է մեղավոր, հայերը քսեն դուք ձեզի համար պետություն եք, ես իմ է, որ քսեն զզվծերիք է իսկականի ցեղք, իմ հույսս կրթության վրա է, որովհետև կիրթ մարդը ես չէի սե կրթություն ստացած է, լիսպես ստացած որ բանցրագույն կրթություն, այլ կիրթ մարդը պարդատես չէ որ ինքը պայման համասարաններ ու չդեմ ինչ ավարդած են, բայց կոնե նախնական մագարտակ ունենա դպրոցի, հարգանքի, սեր, հայրենիք չդեմ ինչ, այդ մարդիկ եթե եղնին պես մարդիկ իշխանության, իմ կարծիքով ես արհավիրներին վեշ կտանք, որտև տարիներ շարունակ մեր կրտված մարդիկ եղել են ուրիշների թակավորական աբարանքների նազիր վեզիրները, ստեղում մնացել են կամ անճարները, կամ ժեխերը, կամ խելագար հայրենասերները էլի, ծորի միրոն, ծորի միրոն, ժամանակին
Իշեք կլագի հետոր բխոսար, սե իշխանավորները, սե հարուսները հայրենիք չունին, ոսկեն են առանց հայրենիքը, իսկ ու իշխանավորները չէ, ու ինտելիգենտները, ինտելիգենտ չէ, սե չէ դեմ ինչ պարգսեր, պահանը որ կրիշներով իրար աչկեր փորեն, էդ է մեր ինտելիգենտյանը էդ է, ինչիս կան երկար խոսացի, հա, նոր տարի է, տոնածար, մոնածար, չալաղաչ, բուտ, ու մարասավ էլ եմի, Ղարաբաղի մասին որ խոսաս, կսեն, բայ, Ղարաբաղը գնաց է հասվել է, այդ Ղարաբաղի հաշիվը, սպեսաց, որ նոր ընտամենը մե երկու ամիս առաջ է, աղարարի ճակատամարտին հավասարվել է, էլ իրա հանությունով, որ հեմի որ խոսաս, ա, դե կսեն, ինչ է իսկը խոսաս, տաժը վերցնենք ձեզի, կոնքրետ, որ գնա է, վերջի անգամ եպեք էդ մասին մտածել, էդ էդ տելեգրամ ալիքներն է չեղն ինչ է, ես իչ գիտեմ դեղով է, մարդկանց անուններ չեմ ուզետամ, ալիքներ վարող որ կովաս չեղն ինպեց, ինչ արձև, Այդ մոմենտին կգիշենք էլի, իշերը կենելուց առաջ մի ամմտնինք նայենք կտը, ավ այդ ու իսին, Ղարաբաղի մասին է, եսիք, չի դեմ Նիկոլի մասին, եսիք, Մաթոսն է, եսիք, Կիկոսն է, Հանչի դեմ ժաղավարդ, դժոր է, շատ է դժոր, Կոսկով եկանք տի վերացինք, առաջվա առագատիս պանչի մենաց է, այսիք նոր առագատն է, լենականի հին նկարների մեջ, այս հրակուրսից մտարապես որ գնգար է, Ստեպան Շահումյանի արձանի տեղը, Եղել է ունական եգեղեցի գիտեք, չէ, են էլ ամենափրգիչն է, բայց ամենափրգիչի հետևը շատ հետաքրքիր է էլի, կսեն յոթվերքն է, բայց յոթվերքը չի կրնատպես էլ, մոտ առապես ես հեռակուրսից նկարած է մի քիչ վերևոտ, են հետևի մասը, դեպի Սադի կողմերը, ինչ որ եգեղեցի գերևա, մեր պրոստը մի դուս ընկավ, Հանագում ենք մեր նգարահանումները, Հաբելիսյանի կոմերը բերտամ, կյամպեն էլ կանշխատիմ, մենք հետև նգարահանումներ են են, համոզված է, որ շատ էր էտ կսպասեիք, Իդեմ տաժել ճիշտը նորսերմ էլ ինչ փողոցներ նգարեմ, որ փողոցը որն է, դաժե արդեն տեների բագերով նգարած է, շատ շատ նգարանումներ կան ու շատ հաջելի է, որ հագադարձ հարցական կստանաս, մարդիկ իրան չնորագալական խոսքը կրեն, որ իրան ստունը տեսան, հարազատ տեղեր, ես ինչ գիտեմ, հասկանալի է, որ ժամանակի ընթացքում կամաց-կամաց այդ կոմենտարիաների քանակը կկճնա, որովհետև այդ մարդիկ կկճնան, ժամանակի հարց է, բայց առայժմ հլ մարդիկ կան էլի, որոնք որ այն ու գիշենք
այս փողոցը ներքամսքին ջերը հետ չեն։ Միշտ ամեն անգամ կողքից անցել եմ ու սիրեմ մտնել նկարել։ Սպանդայրա փողոցը ես Բաբետայից եկող ներքամսքներից մի հերի Բաբետային զուգահեռ։ Այժմ չեմ ինչեւ վերջուր կերտադե չի երտադե տուպիկ է, բայց շատ անգամ եմ ես կողքերով անցել։ Հանգություն է, ռեք միշտ սել եմ մնա միուս հարես։ Կան ներոր ավտոներ չի հավգի։ Ինտեներ։ Ջոֆ մենք փողոց։ Ասեմ իմանատ պավետան վերանորոգեցին վերջ, ասվալտեցին, հարմար ժամանագեղնի պավետան վիշնելուս նգար են, են վերջի անկամար նգարի հելը ռեմոնտ կեն են, չէ։ Ամպերների վերանորոգում։ Այլ եկը մտնելու փողոց չկա, մեր փողոցում կա թոլի տգից կերտեցվի, այդ փողոցն է 100 տարի առաջ եմ նգարել, եմ ադամ գիտեք կերտել նգարել, ոչ իմ այլ են։
Դեմ ստեղից ճամփակում մտնելու թե չէ։ Որտենք կարող է, կարող է։ Կարող է ելնել, գիտեք։ Այդու սածս թոլի դից էլ ծով փողոցին միացող փողոցն է։ Այլի Սախով, իշնիվար, աջով էլ կերտա Ախսեմ փոշի մայլա, ստեղ է էլիր Շենքն էլ տեսնք չէ, դիմացի շենքն էլ դիգել բանի շենքի հետնամասն է Սայատնով այվերեն աշկարը այս շենքերն դրանք հետնամասն է Ամեն մարդ իրա պարիս պենքան առաջ բերոր հազիվ միադեմ ավտոյի ճամպայ է մնացը։ Այս շենքերը սախ տեսնիք կորա դոնք Սայատնովայի հետևի շենքերն է, Սայատնովա փողոցի վերայի շենքերն են էլի, չի գետ շենքերի հետնամասերն է, որ չի տեսել խնդրեմ, նայեք, մի տոսկուկանք, անեք հանեք որդեղ, Սայատնովա Եղանակը կարանային է, ինչ-որ են նա հավեսով մարդի եղանակներից էր։ Եկանք հասանք չուլոչն է եղեր ճանք։ Ես ես թոլի հետ է, ստեղից կմտնիս էլի այդ փողոցներին կմիանաս։ Ինչ չեմ, սպես էր մեր քաղաքն այսօր, լավ մնացեք, ճայ խմեք, չմերսիք, մեկ
մեկը ով որ լավ հիշողություն չունի, թե խմի հիշողությունները կանե։ Ձեր թանկարժեք հիշողությունները չմոռանաք։ Ամենայն բարիք։ Ասել։ Եկանք Խերիմյան հայրիկ Թբիլիսյան խճուղի։